Ես ընդհանրապես այդ հայհոյանքները, ճղճիմ խոսակցությունները, որ իմ հասցեին գալիս է, ես այսքան ժամանակ ոչ մեկին չեմ պատասխանել։ Կարող է այստեղ եթերով էլ անուններն էլ ասեմ, ովքեր են այդ հիմարները, սահմանափակները, եւ այդ բառն էլ ուզում եմ հիմա ասեմ, պոռնիկները անբավարարված։ Ու այն մարդիկ են խորհուրդ տալու գլուխ բարձրանում, որոնք իրենք ոչինչ չունեն ու իրանցից ոչինչ էլ չեն ներկայացնում։ Շնորհակալ եղեք ձեր ծնողներին, որ դուք կաք, հատկապես մայրերին։ Ես չեմ հավատում Հայաստանում որևիցե մեկին, որ կարողանա Կարմիչսկի այդ ճակատագրական, գենական անեծքը մաքրի։ Չեմ հավատում, որովհետև դա շատ դժվար բան է։ Ինչքան տղան աղջիկ է փոխում, այնքան անգրագետ է։ Ընտանիքում ինչքան կարևոր է անկողինը զույգերի միջև։ Ավելի կարևոր է, քան աշխատանքը։ Շատ կարևոր է, անկողինն է զույգերին պահում։ Պորտալարը կտրեք, որ ձեր տղաները կարողանան իրանց եսը պահեն, իրավունքը պահեն։ Մեր Հայաստանում ամեն ինչ լավ կլինի, որտեւ գնում ենք մենք լավի։ Մի լսեք, մի կարդացեք, ոչ մի վատ ինչ ինֆորմացիա կարդում եք, ձեր վրա ազդում է, զայրանում եք, փոխեք, բլոկ արեք այդ ալիքը։